աշխարհաքաղաքական ռիսկերի ավելացումը եւ բարձր անորոշությունը հանգեցրել է ՀՀ ֆինանսական շուկաներում տատանողականության աճի եւ ռիսկի հավելավճարի մեծացման։ Արկա անորոշությունները արտահայտվել են նաեւ գնաճի եւ գնաճային սպասումների վարկագծում։ Ստեղծված իրավիճակում խորհուրդը նպատակահարմար է գտնում համեմատաբար մեծ քայլով բարձրացնել վերաֆինանսարման տոկոսադրույքը։ Խորհուրդը գնահատում է, որ տնտեսական հեռանկարի հետ կապված անորոշության և գնաճային սպասումների ավելացման ռիսկերի պահպանման դեպքում առաջիկայումս ևս կդիտվի դրամարկային պայմանների հնարավոր խստացման անորոշությունը։ Քաղաքականության նման գործողությունների արդյունքում 12 ամսյա գնաճն աստիճանաբար կնվազի և կանխատեսվող հորիզոնում կմոտենա նպատակային 4% ցուցանիշին։ Կենտրոնական բանկի խորհուրդը գնահատում է, որ աշխարհաքաղաքական զարգացումներով պայմանավորված մակրոտնտեսական հեռանկարի հետ կապված անորոշությունը էականորեն ավելացել է։ Միաժամանակ կանխատեսված ուղեգծից գնաճի շեղման ռիսկերը հիմնականում հավասարակշռված են։ Ռիսկերի որևէ ուղղությամբ դրսևորման պարագայում խորհուրդը համարժեքորեն կարձագանքի և կապահովի գների կայունության նպատակ։ Շնորհակալություն։ Արկա գործակալություն, ինչքան է հիմա կենտրոնական բանկի կանխատեսումը հնայի վերաբերյալ տարվա կտրվածքով։ Այսպիսի հարց միջազգային կառույցների կամ պետությունների կողմից ճնշում գործադրվում է արդյոք ԿԲ-ի, ՀՀԿԲ-ի վրա Ռուսաստանի դեմ ֆինանսաբանկային պատժամիջոցներին միանալու համատեքստում։ Եվս մի հատ ձերդությամբ հայկական բանկերը խնդիրներ ունեն վիզա, մաստերկարդ և այլ վճարային համակարգերի հետ կապված, ինչպիսին են խնդիրները, եթե կան, և ինչ մեխանիզմներով են լուծվում։ Եվ որպես հարցի շարունակություն, ԿԲ-ն մտադիր է սերտիֆիկացնել որևէ վճարային համակարգ, օրինակ Unipay-ը։ Բանկերը կարող են ինքնուրույն այդ գործընթացով զբաղվել, գիտենք, որ հիմա սպասարկում կա, բայց քարտեր չեն տրամադրվում։ Եվ ընդհանրապես Հայաստանին դա անհրաժեշտ է, շնորհակալություն։ Փորձենք հերթով։ Նախ թույլ տվեք միջև ձեր հարցերին պատասխանելը։ Ես մեր թիմին շնորհակալություն հայտնեմ, նաև ինձ թվում է ձեր անունից, որովհետև այսօրվա խոսակցությունը հնարավոր չէր լինի ունենալ, եթե մեր թիմը չլիներ պրոֆեսիոնալ են մակարդակի ու նվիրվածության են մակարդակի, որը որ կա։ Մենք այսօր կարողանում ենք ձեզ թվեր ներկայացնել մի իրավիճակում, երբ տոտալ անորոշության մեջ ենք, իսկ տոտալ անորոշության մեջ ինչ-որ բանի շուրջ թվային արտահայտությամբ խոսելը իմ պատկերացմամբ այսօրվադրությամբ հերոսություն է։ Հենց որ կարծում եմ, որ ներկայացված սլայդերը նայելուց կգնահատեք կատարված աշխատանքը։ Հիմա ինչ վերաբերում է ձեր հարցին տնտեսական աճի հետ կապված, սլայդի վրա դուք տեսնում եք, որ մեր կանխատեսումները նախկին 5.3-ի փոխարեն միջոցվել են մինչև 1.6%, ու ես ինչպես մամլո հաղորդագրության մեջ նշեցի, հիմնականում դա պայմանավորված է արդյունաբերության ճյուղի զարգացումներով։ Եթե 4G կա միացրած, խնդրում եք անջատել և միանալ կենտրոնական բանկի Wi-Fi-ին, որպեսզի շեղում չտակտեր։ Լավ, շնորհակալություն։ Դուք տեսնում եք, որ արդյունաբերության ճյուղում որոշակի նվազում ունենք, մենք կանխատեսում ենք, որ արդյունաբերության ճյուղը պիտի 22 թվականի ընթացքում աճեր 1.6%-ով, այնինչ նոր զարգացումների ներքո, երբ մենք տեսնում ենք, որ կան որոշակի խնդիրներ հանք արդյունաբերությունում, մշակող արդյունաբերությունում, արդյունաբերության ճյուղի -4.7% աճադրված, որոշակի նվազում կա նաև շինարարության ճյուղում, կտեսնեք, որ այդտեղ եթե բանին նայեք գրաֆիկին ձախ կողմում, տեսնեք, որ միակը, որը որ որոշակի ավելի դրական զարգացում ունենալու մեր նախկին կանխատեսումների համաձայն, դա գյուղատնտեսության ճյուղն է։ Ինչ վերաբերում է ձեր երկրորդ հարցին, արդյոք ճնշումներ կան մեզ վրա, ըստ էության մեր մոտեցումը հետևյալն է, որ մենք հետևելու ենք միջազգային սանկցիաների ռեժիմին, ունենք դրա որոշակի փորձ նաև, ու կարծում ենք, որ մեր այսօրվա առաքելության հիմնական նպատակը Հայաստանի ֆինանսական համակարգը անաղարտ պահելու մեջ է կայանում։ Երրորդ հարցը, վիզա մաստեր ունենք մեկ օրինակ, որտեղ խնդիր ունենք, որովհետև բանկն է գտնվում սանկցիոն ցուցակում, մնացած դեպքերում որևէ խնդիր չկա,
իրանք բնականոն ընթացքով սպասարկվում են, երկու համակարգն է Հայաստանի բոլոր մնացած բանկերի կողմից։ UnionPay-ի հետ այս պայդրությամբ կդժվարանամ կոնկրետ պատասխան տալ, որովհետև դրամավարկային նիստ է, բայց ամեն դեպքում կա ինքը, եթե ես չեմ սխալվում, մեր Ակբա բանկը համաձայնագիր ունի, բայց արդյոք քարտերը Հայաստանում գործում են, թե չէ, ձեզ հետո գրավոր առանձինք տեղեկացնենք, հա։ Սպուտնիկ հետո հարվածում։ Հա, խնդրեմ, ահա։ Մի բան եմ ուզում տնտեսական աճի կանխատեսման հետ կապված ավելացնել։ ՀՆԱ-ի աճը, երբ որ մենք կանխատեսել ենք, մենք ըստ էության հարկաբյուջետային քաղաքականությունը վերցրել ենք այն, ինչ որ ենթադրվում էր մինչև շոկը։ Հետևաբար կախված նաև թե դա ինչպես կփոփոխվի, այսինքն եթե օրինակ հարկաբյուջետային քաղաքականությունը շոկի արդյունքում կլինի ավելի խթանող կամ հակառակը, նույնքերպ նաև դա կարտացոլվի ՀՆԱ-ի մեջ, ուզում եմ շեշտադրել, որ այս ՀՆԱ-ի կանխատեսման մեջ հարկաբյուջետային քաղաքականության փոփոխություն դեռևս արտացոլված չէ։ Շնորհակալություն։ Բանկերը, մի շարք բանկեր հաղորդակցություն են տարածել, զգուշացնելով չօգտվել այդ սանկցիաների ներքո հայտնված ռուսական բանկերից, որպես միջնորդ բանկ ԱՄՆ դոլարով փոխանցումներ կատարելիս, հա, Սբերբանկը եւ այլ բանկեր։ Արդյոք մեծը որքան է, այսինքն այդ գործակցների տեսակարգը շիրը ընդհանուր դոլարային փոխանցումների մեջ, այսինքն կամ գոնե դրանք էական են թե ոչ, եւ եթե միջնորդ բանկը տեղափոխվում է այլ դեպի այլ բանկ կամ այլ յուրիսդիկցիա, դա արդյոք այդ տրանզակցիոն ծախքերը բարձրացնում է։ Եվ կախված ձեռնարկությունների վճարոնակության հետ, արդյոք ունեք որևէ գնահատական, թե օրինակ արտանող ձեռնարկությունները դեպի Ռուսաստան, եթե նրանք ստանան այդ պայմանագրային եկամուտները կամ հասույթը վաճառքներից Ռուսաստանում ռուսական ռուբլով և դրամային արտահայտությամբ նրանց հասույթը նվազի, արդյոք նրանք կարող են խնդիրներ ունենալ որպես վարկարող։ Լավ, այսօր քանի որ մենք բացառիկ իրավիճակում ենք, միայն դրամավարկանով ոնց որ թե չենք սահմանափակվել, ոնց որ փորձեմ հակիրճ նաև անդրադառնալ ձեր այլ հարցերին։ Բանկերի տրանզակցիոն ծախքերի հետ կապված մենք մեր վերջին հանդիպումից հետո, երբ որ արդեն խոսակցություններ կար որոշակի լարվածության կամ ինչ-որ հնարավոր պատժամիջոցների մասին, մենք մեր բանկային համակարգի հետ որոշակի տնային աշխատանքներ ենք իրականացրել, որպեսզի դիվերսիֆիկացնենք բանկային համակարգի թղթակցային հաշվիների հնարավոր ցանկը ու սպեկտրը։ Այս պայդրությամբ այդ աշխատանքները ևս շարունակվում են, ուստի մեր ակնկալիքը նա է, որ ի վերջո մենք կհաջողենք դիվերսիֆիկացնել բանկային համակարգի թղթակցային հաշիվները այն մակարդակի, որպեսզի տրանզակցիոն ծախսերի որոշակի ավելացում չլինի։ Ինչ վերաբերում է Ռուսաստանի Դաշնություն մեր արտահանողների վարկագծի կամ ստացվելիք գումարների հետ կապված և իրենց վճարունակության հետ կապված խնդիրներին, ապա այս պայդրությամբ ինձ թվում է միկրովելույթության կարիք կա այդտեղ։ Ես չեմ հիմա այս պայդրության մասի, որ մենք ամբողջությամբ իրավիճակին տիրապետում ենք, որովհետև իրավիճակը բավականին խայտաբղետ է այդ առումով։ Կան ընկերություններ, որոնք ունեն կոնտրակտներ ամերիկյան դոլարով, բայց մյուս անգամ արդեն կոնտրակտ կնքելիս ակնկալում են, որ դա ֆիքսվելու է ռուսական ռուբլով։ Կան ընկերություններ, որոնք այս պայդրությամբ ակնկալում են, որ իրենց կվճարեն ռուսական ռուբլով ու բնականաբար իրենց վրա էական ազդեցություն կունենա այդ պայ վճարման ժամանակ ռուբլի դոլար կամ ռուբլի դրամ փոխարժեքը, իսկ կան ընկերություններ, ովքեր որ բանակցում են մատակարարների հետ ընդհանրապես իրենց գումարները ստանալու ուղղությամբ, որովհետև որոշակի տեղել խնդիրներ կան, պետք է նայել, թե հասկանալ բանկային համակարգի ռիսկը կամ էքսպոժերը այդ տիպի ընկերություններին ինչքան է, որոշակի վերլուծությունից հետո ինչ-որ բաներ կարողանանք իմի բերել։ Այս պայդրությամբ չեմ կարող հստակ ասել, թե ինչքան ռիսկ կա կուտակված, բայց ընդհանուր առմամբ Ռուսաստանը արտահանվող ապրանքների ծավալը մոտ 850 միլիոն դոլար է եղել, որի մի մասն է ընդամենը գյուղ ապրանքների հետ կապված, կա այնտեղ մշակող արդյունաբերության ընկերություններ, որոնք ըստ էության վարկային տենց լուրջ խոչընդոտներ չունեն պարտավորվածությունների կատարման տեսանկյունից, ուստի վերլուծությունը, որ անենք, նաև կարող ենք ձեզ հետ կիսվել, հասկանալ ինչքան է մեր ռիսկը։
ունեք այդպիսի նման վերլուծություն կամ դիտարկումներ, օրինակ արդյոք նրանց մատակարարները բացասել են ռուբլու արտահայտությամբ մատակարարող արտանքների գները, որպեսզի դրանք այնպես համապատասխանեցնեն ռուբլու նվազմանը դոլարի նկատմամբ? Ցավոք, ես պայծառությամբ Արամ ջան, այդպիսի բան չունենք, որովհետև անորոշությունը այնքան մեծ է ու դեռևս բոլորը սպասում են երբա ավարտվելու այս արճակատման ակտիվ փուլը, որից հետո նոր կհետևեն որոշակի նոր տնտեսական իրողություններ ու իրողությունների ներքո նոր բանակցումներ։ Մի բան ավելացնեմ, եթե ինչպես նախագահը նշեց, արտահանման պարագայում վերաբանակցումների շատ ակտիվ փուլում ենք այս բան գտնվում, ներմուծման պարագայում այդ անորոշությունը շատ ավելի քիչ է, որտեղ հիմնական ապրանքները, որոնք որ ներմուծում ենք, հենց դոլարային են, եւ այդտեղ անորոշությունը էապես ավելի քիչ է, եւ դրա համար հենց հիմնական հարցը այն է, թե մեր արտահանողները ինչպես կվերաբանակցեն, ներմուծման հարցում էապես խնդիրներ ավելի քիչ են։ Պարոն Գալստյան, կցանկանայի նախ նշել, արդյոք տարադրամի արտահոսքի վտանգ կա այս պահին, եւ եթե այո, ապա կանխելու համար արդյոք կենտրոնական բանկը կարող է որոշակի սահմանափակումներ մտցնել տարադրամի ձեռքբերման նկատմամբ? Եւ հաջորդը, այսօր սոցիալական ցանցերում փաստաբան Ռաֆի Ասլանյանը տեղեկություն էր տարածել, որ Խաչատուր Սուքյասյանի ընտանիքի հետ փոխկապակցված Հայեկոնոմ բանկը հրաժարվում է վերադարձնել քաղաքացիների 100 հազարավոր դոլարների երկարամյա ավանդներն ու վճարել դրանց դիմաց տոկոսները։ Այնտեղ մանրամասնել է խնդիրը, դուք ճանոթ եք խնդրին եւ արդյոք կենտրոնական բանկը այստեղ անելիք ունի? Շնորհակալություն։ Ինչ վերաբերում է տարադրամի արտահոսքի հետ կապված համանափակումներին, կարծում եմ, որ այս փուլում խնդիր չկա, դրա կարիքը չկա։ Ես գիտեմ, որ կան երկրներ, ովքեր որ օրինակ կանխիկ տարադրամի արտահոսքի վերաբերյալ վրա որոշակի սահմանափակումներ են կիրառում, բանկային համակարգի գործընկերների կողմից որոշակի լուծումներ այդ հարցի կապակցությամբ տրվել է, բայց այնպես, որ կենտրոնական բանկը ինչ-որ դիրեկտիվով կարգավորի այդ իրավիճակը, ես պայծառությամբ դրա անհրաժեշտությունը չեմ տեսնում։ Ինչ վերաբերում է ձեր նշած հոդվածին, հոդված էր դա Facebook-յան դրանք, հա, ճիշտ ասած ծանոթ չեմ, կծանոթանանք, եթե ինչ-որ անհրաժեշտություն լինի միջամտելու, ուղղակի թույլ տվեք, բան անեմ, կասկածանքով մոտենամ այն հարցին, որ Հայաստանի Հանրապետությունում հնարավոր է այս պահին իրավիճակ, որ մարդկանց ավանդները որևէ բանկ չվերադարձնի։ Պարոն Մղդասյան, բարոյս, շնորհակալություն, պարոն Գալստյան, պարոն Գալստյան, մի քանի հարց, երբ որ մենք նախորդ ուրամասվեսի ժամանակ էինք խոսում, հարց հնչեց, թե Swift-ից անջատումը Ռուսաստանի ինչ հետևանքներ կունենան, դուք ասացիք կարճ ծանր և չմանրամասնեցիք այդ ժամանակ, հիմա ռուսական բանկերի մեծ մասը թե պատժամիջոցների տակ է 70%-ով, մոտավորապես այդքանն էլ, եթե չեմ սխալվում, Swift-ից անջատված են կամ բանկեր, որ դեռ գործում են։ Հայաստանի բանկերի հարաբերությունները արտաքին, այսինքն կոնտրապարտները, հա, իրանց արտաքին աշխարհի հետ սպասարկում են մեծամասամբ ռուսական բանկերի միջոցով, այստեղ հայկական բանկերը ինչ խնդիր ունեն հիմա, արդյոք ունեն թե չունեն? ՎՏԲ բանկի մասին մասնավորապես, եթե չեմ սխալվում, նշեցիք պատժամիջոցների տեսանկյունից, անոնց չտվեցիք, բայց ամեն դեպքում տեսեք, ինքը խնդիր ունի վիզա քարտի հետ կապված, եթե չեմ սխալվում, եղավ վիզա մաստեր քարտի հետ կապված, եղավ նաև հրապարակում Թեղուտի հանքի հետ կապված, որ ընդեղ եվս խնդիր կան, որովհետև այդ բանքն է տնորինում։ Հարց հետևյալն է, ռուսական ներդրումները Հայաստանում ինչ-որ առումով, չասեմ վտանգված, կտուժեն այս ամենի արդյունքում, եւ ըստ էության Հայաստանի տնտեսությունը ինչպես կտուժի այդ տեսանկյունից, որովհետեւ կան շատ մեծ համակարգաստեղծ ընկերություններ Հայաստանի տնտեսությունը, որ ռուսական ներդրումներով են, UKJD-ից սկսած, չգիտեմ, Armenal եւ այլ եւ այլ, այս առումով ինչ սպասումներ ունեք, սպասումներ ունեք կենտրոնական բանկը? Եւ վերջին հարցը, արտասահմանցիները, մասնավորապես ռուսաստանի քաղաքացիները, որ տեղափոխվել են Հայաստան հիմա, խնդիր ունեն բանկային հաշիվների բացման հետ կապված, դիմում են բանկեր, երկար ժամանակ դրանց սպասեցնում են, հետո մերժում են շատ հաճախ, որն է պատճառը, արդյոք պատժամիջոցներով է սա պայմանավորված? Ուրեմն Swift-ի հետ կապված նախորդ
հանդիպման ընթացքում հարցին ծանր պատասխանելուց հետո մենք, ինչպես նշեցի արդեն, որոշակի աշխատանք ենք իրականացրել, ակնկալելով որոշակի զարգացումներ, կարծում եմ ճիշտ է եղել, որ մենք պրոակտիվ ենք եղել այդ հարցում, ու այս բարեդրությամբ բարեբախտաբար Հայաստանի Հանրապետության բանկային համակարգը արտաքին վճարումների հետ կապված խնդիր չունի։ Մեր բանկերն էլ, մենք էլ ակտիվ աշխատում ենք նոր գործընկերների հետ թղթակցային հարաբերություններ ձևավորելու ու բիզնեսին լավագույնը սպասարկելու ուղղությամբ։ Ինչ վերաբերում է ՎՏԲ բանկին կոնկրետ, մենք հաղորդագրություն ենք տարածել, ըստ հաղորդագրության մենք պնդում ենք ու ասում ենք հերթական անգամ, որ բանկը բավականին առողջ վիճակում է գտնվում ու գտնվում է Հայաստանի Հանրապետության կենտրոնական բանկի վերահսկողության ներքո, կա պահային խնդիրներ բանկի քարտերի եւ այլ ինչ-որ տիպի խնդիրների հետ, որոնք էկզոգեն են, այսինքն մեզնից դուրս են, բայց ամեն դեպքում մենք դրա հետ կապված էլ որոշակի լուծումներ փորձում ենք գտնել բանկի հետ համատեղ ու մոտ ժամանակներս այդ լուծումները կլինեն։ Եվ խոշոր ներդրումների հետ կապված կարող եմ ասել, որ մեծ հաշվով այս պայդրությամբ իմ ունեցած տեղեկատվությամբ բազում ընկերություններ, որոնք ունեն խոշոր ներդրումներ, շարունակում են բնականոն աշխատանքը, որովհետև դրանց մեծ մասը, օրինակ, էներգետիկ ոլորտում ներգրաված ՅԿԺԴ եւ այլն, այդ ընկերությունները մեր ունեցած տեղեկատվությամբ սանկցիոն գործունեության հետ կապված գործունեություն չեն իրականացնում Հայաստանի Հանրապետությունում։ Նրանց տեխնոլոգիաներ կարող է չմատակարարեն ընդրսից դրա համար։ Այսինքն հենց իրավիճակի զարգացմանը անընդհատ հետևում ենք ու բնականաբար այս 5.3%-ից 1.6% տնտեսական աճի կանխատեսման նվազեցումը պայմանավորված է այն փաստով, որ մեր կանխատեսումների համաձայն, օրինակ մի վարկյան ես ձեզ գրաֆիկը ցույց տամ, որ ավելի ակներ է վերնի։ Ռուսաստանի տնտեսության անկումը տեսնում եք մեր գնահատականներով մոտարապես 6%, դա կարմիր գիծն է աջ կողմի գրաֆիկի։ Նա, այսինքն ինքը մեր վրա էական ազդեցություն ունի ու բացառել, որ Ռուսաստանի տնտեսությունից եկող ազդակները կարող են մեր վրա ազդեցություն ունենալ, դա չի կարելի, բայց միևնույն ժամանակ պետք է հանգիստ, հանդարտ աշխատել, որպեսզի այդ ազդեցությունների չափը մաքսիմալ նվազեցնենք մեր տնտեսության վրա։ Եվ եթե խնդրեմ երրորդ հարց, եթե կա։ Ռուսաստանի քաղաքացիները, որ ուզում են բանկային հաշիվներ բացել Հայաստանում, միշտ ցանկացած բանկային համակարգում, անկախ լես կոնֆլիկտից ու որևէ սանկցիայից, ոչ ռեզիդենտների նկատմամբ ներկայացվող պահանջները լինում են շատ ավելի խիստ, կան ռեզիդենտների նկատմամբ։ Հիմա ստեղծված իրավիճակում բանկերի մոտեցումը բավականին կոնսերվատիվ ու ճիշտ է իմ գնահատմամբ, այն առումով, որ բանկերի կողմից onboarding-ը նոր հաճախորդների տեղի ունենում պատշաճ ընթացակարգերի համաձայն։ Ինչը նշանակում է, որ ըստ էության բանկերը պատշաճ ուսումնասիրում են իրենց նոր հաճախորդներին, որպես կանոն փորձում են հասկանալ, թե հաճախորդները դրանք տրանզիտ հաճախորդներ են, այսպես կոչեցյալ, թե այդ հաճախորդների տնտեսական շահի կենտրոնը հանդիսանում է Հայաստանի Հանրապետությունը։ Եթե իմ ներկայացրած երկրորդ տարբերակն է, այսինքն հաճախորդները ներ են գրավում Հայաստանի բանկային համակարգ, որովհետև իրենց տնտեսական շահի կենտրոնի փոփոխությունը ա եղել ու դարձել Հայաստանի Հանրապետությունը, ես կարծում եմ որևէ խնդիր չի առաջանում։ Եթե բանկերի գնահատմամբ Հայաստանի բանկային համակարգը օգտագործվում է որպես տրանզիտ տարանցիկ գործառնությունների համար իրականացվող մեխանիզմ, այդ բանկան բնականաբար բանկերը արձագանքում են իրենց հայեցողությամբ։ Այս պայդրությամբ, եթե ես չեմ սխալվում, շուրջ 6500 ոչ ռեզիդենտ արդեն մուտքագործել Հայաստանի բանկային համակարգ, ու ես այն օրը մասնավոր հանդիպում եմ ունեցել։ Ներողություն, ինչ ժամանակահատվածում։ Վերջին երկու շաբաթվա մարտի 2-ից մինչև այսօր ընկած ժամանակահատվածում ես ուղղակի մատ մասնավոր դեպք պատմեմ, շատ մեծ միջազգային ընկերության ղեկավարի հետ էի հանդիպում, որը մեր բանկերից մեկում հաշիվ էր բացել այդ օրը իմ հետ հանդիպումից առաջ, ու այդ մարդու հավաստմամբ նման ծառայություն ինքը աշխատելով աշխարի բազում երկրներում ոչ մի երկրում չի ստացել։ Հենց որ նշելով այն մի կողմը, պիտի անպայման նաև արձանագրենք, որ ունենք որակյալ ծառայություններ։ Господин Галасян, извините, я буду на русском языке. Хотела у вас спросить, как будет ситуация развиваться с трансфертом? Мы знаем, что в основном большая доля приходит к нам из России, средства, да? Вот какие прогнозы вы имеете?
И второй вопрос, вот касаемо повышения ставки рефинансирования. Да, в прошлом году у нас было зарегистрировано замедление темпов кредитования. Вот не считаете ли вы, что вот повышение ставки рефинансирования как-то усугубит ситуацию именно с кредитованием? Спасибо. Ես հայրենք պատասխանեմ, ինչ վերաբերում է տրանսֆերտներին, ապա մեր գնահատականների համաձայն այս տարվա ընթացքում մենք տրանսֆերտների որոշակի նվազում կունենանք, շատ տեխնական գնահատականների համաձայն շուրջ 20%-ի չափ, ինչ վերաբերում է… Վարկավորման ծավալների հետ կապված խնդրին, տոկոսադրույքների աճի հետ կապված, ես կարծում եմ այս պահի դրությամբ գործոնը, որը որ ամենամեծ ազդեցություն ունի վարկավորման վրա, դա տոտալ անորոշությունն է։ Երբ որ մենք այդ փուլից դուրս կգանք ու բիզնեսի և բանկերի համար պարզ կլինի զարգացման հեռանկարները, կոնֆլիկտի զարգացման, տնտեսությունների զարգացման տեսանկյունից, ես կարծում եմ, որ կենտրոնական բանկի տոկոսադրույքի բարձրացումը, որը նպաստելու է երկրում գնաճային միջավայրի կարգավորմանը, ինվեստորների տեսանկյունից շատ ավելի դրական քայլադիտվելու ու մարդիկ ներդրումներ են իրականացնելու հիմնվելով հենց մեր մակրոտնտեսական քաղաքականության վրա։ Պարոն Գալստյան, քանի որ կենտրոնական բանկի խորհուրդը որոշել է բարձրացնել վերաֆինանսավորման տոկոսադրույքը 1.25%-ային կետով, նախ ուզում ենք ճշտենք, սա նպաստելու է հնարավոր սպասվող թանկացումների զսմանը, թե արդեն իսկ թանկացած ապրանքների վրա դրական ազդեցություն կունենա, և երկրորդ հարցը, քանի որ նշված է մամուլի հաղորդագրությունում, զբոսաշրջության ոլորտում սպասվում են դրական արձագանքներ, քանի որ որոշ տնտեսագետներ այնուամենայնիվ ժխտում են, որ կլինեն դրական արձագանքներ, խնդրում ենք մի քիչ մանրամասնել այս կետը։ Շնորհակալություն։ Եթե թույլ կտաք, ես ձեր հարցին մի քիչ ռետրոսպեկտիվ պատասխանեմ, հա։ Դուք կհիշեք, որ 2020 թվականի ընթացքում, երբ որ Հայաստանի Հանրապետությունում գնաճը դեկտեմբեր ամսին 1.6% էր, կենտրոնական բանկը տոկոսադրույքը բարձրացրեց 1%-ային կետով։